2011 թվականից Հայաստանի Հանրապետությունում գործում է ֆինանսական համակարգի միջոցով կենսաթոշակների վճարման նոր ընթացակարգ, համաձայն որի կենսաթոշակառուներն իրենց թոշակը կարող են ստանալ կանխիկ և անկանխիկ եղանակով։ Արշին Ինվեստբանկն առաջինն է առևտրային բանկերից, որի հետ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կնքեց կենսաթոշակների անկանխիկ վճարման կարգի պայմանագիր։ Բանկը ներկայումս հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ամենալայն մասնաճյուղային ցանց ունեցող առևտրային բանկերից մեկը, որը մեզ թույլ է տալիս հիմնավոր, ինձ թվում է, հիմնավոր կերպով ասել, որ կենսաթոշակների վճարումը թոշակառուներին կիրականացվի Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, կիրականացվի բարձր մակարդակով։ Արշին Ինվեստբանկի կենսաթոշակների վճարային քարտերն ունեն մի շարք առավելություններ։ Ունենալով Արշին Ինվեստբանկի քարտերը, բոլոր կենսաթոշակառուները կարող են նաև կուտակել իրենց դրամական միջոցները ավանդի ձևով, որոնց վրա կհաշվարկվեն բանկում գործող համապատասխան ավանդային տոկոսադրույքներ։ Միաժամանակ բոլոր կենսաթոշակառու քարտապանների համար Արշին Ինվեստբանկում սահմանված են բազմաթիվ այլ սակագնային արտոնություններ և զեղչեր։ Քարտային հաշիվների համար սահմանված է բավականին բարձր ծպանչ տոկոսադրույք, որը կազմում է 4-6% մեր բանկում, ինչ հնարավորություն կտա թոշակառուներին կուտակել գումարներ և ստանալ համապատասխան բավականին բարձր տոկոսագումարներ կուտակված գումարների դիմաց։ Քանի որ տրամադրվող քարտերը միջազգային Visa և MasterCard դասի են, ապա քարտապանները կարող են կանխիկացնել իրենց դրամական միջոցները օրվա ցանկացած ժամի, թե Հայաստանում և թե աշխարհի ցանկացած վայրում, որտեղ կան Visa և MasterCard համակարգերը սպասարկող կետեր։ Նշենք, որ կենսաթոշակներ ստանալու նպատակով բանկին արդեն իսկ դիմել են 1000-ից ավելի թոշակառուներ, ինչն էլ վկայում է բանկի վստահելիության մասին։ Լուսինե Հովանիսյան, Արման Գրիգորյան, Slack AM։